Բարերեկո ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ես Արմեն Բարսեղյան եմ, տեսակետ հաղորդաշարն է եթերում, AMG-ի կայանից, և այսօր շատ հետաքրքիր հաղորդաշար է լինելու, նախևառաջ կրկին ուզում եմ շնորհավորել իմ ազգին, իմ ժողովրդին, հաղթանակի կապակցությամբ, շնորհավորում եմ բոլորիս, ցանկությունը իրականացավ, Նիկոլ Փաշինյանը դարձավ Հայաստանի վարչապետ, սուպեր վարչապետ, ուզում եմ դա նշել, և այսօր մենք խոսանք այդ թեմաների շուրջ և այն ոգին, որը այս օրերին կառուցվեց, այսպես ասած, այն շունչը, որ մենք ստեղծեցինք այստեղ մեր համայնքում, մենք խոսանք այդ թեմաների շուրջ, իմ հետ են այսօր հյուրեր կան, չեմ կարող Արտուրին հյուր ասել, որովհետև նա մեր օջախի անդամներից է, մեր հյուրն է այսօր Արմեն Հակոբյանը, որը շատ քաջատեղյակ է մեր ժողովրդի իրանից, աշխարհահռչակ, այսպես ասենք, բոքսի, համաշխարհային ֆեդերացիայի այն բոլոր գոտիները, որ կան, որ շնորհվում են ամենացածր մակարդակից, մինչև ամենավերջին մակարդակը, գոտիները տրամադրում է քո ընկերությունը, սա մեծ պատիվ է, սա, որ այստեղ և ընդհանրապես բացի Ամերիկայից ամբողջ աշխարհով այդ գոտիները հատկացնում է Արմեն Հակոբյանը, դա բավականին մեծ պլյուս է մեր հայ ժողովրդի համար, որ այս հարցում էլ էլի հայն է, ոնց ասած, ուրեմն շնորհում եմ, welcome, այսպես ասած, մեր հաղորդմանը, և այսօր մենք խոսանք, առաջին խոսքը մենք կտանք Արմենին, այն տպավորությունները, ինչ որ ստացար դու այս հավաքներից, այսպես ասած, ոգևորությունը, որ համայնքում կա, դու ուզում ես արտահայտվել, առաջին խոսքը տալիս ենք ես։ Ուրեմն նախ ուզում եմ իմ բարեկամներին մեր բոլոր հայությանը, թե Միացյալ Նահանգներում, թե Հայաստանում, թե ամբողջ աշխարհով, Արմեն ջան, որովհետև ես բազմիցս եմ ասել, որ ես իմ հայրը սիրում եմ, ես չեմ փոխի ոչ մի ազգի հետ իմ հայրը։ Ունենք, մեր ազգի մեջ ունենք մարդիկ, ովքեր որ ճիշտ չեն մտածում, իրանք էլ են լավա, ես ասեմ ձեզ, իրանք էլ են լավա, ես իրանք էլ եմ սիրում։ Մի խոսքով ես արդեն բոլորը տեղակեն մենք պայքարել ենք 88 թվականից պայքարի մեջ ենք եղել, 88 թվականից, Արմեն ջան, թե ստեղ, թե Հայաստանում, ես եղել եմ միշտ իմ ազգի կողմին, կողքին, կանգնած, եթե չեմ էլ օգնել, չեմ խանգարել, ասեմ ձեզ, դա էլ ակրություն եղել, այս անգամ էլ նորից կանգնած եմ եղել, և այս շարժմանը, որի ղեկավարը դուք էիք և մնացած մեր մյուս ընկերները, և մենք ունեինք թիմ, որ հետ աշխատում էինք, մի քիչ ընդհատակ, որովհետև այդպես է պետ, և օգնել ենք ամեն հարցով մեր Հայաստանի ժողովրդին, այդտեղ ենք օգնել, արել ենք ամեն ինչ, ինչ կարողացել ենք, չեմ ասում սարեր ենք շուրջ տվել, բերել, տեղադրել ենք, բայց արել ենք նա, ինչ որ կարողացել ենք։ Ես մեջբերում անեմ մեր հեռուստադիտողի համար, ուրեմն ժողովուրդ ջան, բացի որ ասում ա ղեկավարը, իրոք այս շարժման համար մարդիկ են օգնել, հսկայական ուժեր կան, որ կանգնած են ազգի կողքը, և պարտադրի չի, որ բոլորը ուզեցել են Երևան, որոնցից մեկը համեստ անձնավորությունից մեկը հենց Արմեն Հակոբյանն է, խնդրեմ շարունակեք։ Ուրեմն ես մի քանի խոսք ունեմ ասելու այս շարժման վերաբերյալ, այսօր ուզում եմ, որ հաղորդումը լինի շատ ուրախ, ուզում եմ լինի շատ տոնական, ոնց որ երեք պարում էինք։ Ամբողջ ազգն է այսօր ժպտում ուրախ։ Դրա համար ես ինչ եմ ուզում ասեմ, որ մեր ժողովուրդը, ես միացավ իրար, սպայկա եղավ, էտի գիտեք ինչ էր, ես 10 տարի էր ժողովուրդը սենց միացում չեր եղել ժողովուրդի մեջ, մեր ես հին ղեկավարները արեցին մի լավ բան, որ մեր ժողովրդին է Միացյալ Նահանգներում միացեցին իրար, իրանք առանց հասկանալու արեցին, բայց արեցին դա, ու դա գիտեք ինչ, ինչքան գովել է մեր ազգի համար, որտեղ մեր ազգը ունեցավ եւս մեկ պլյուս դրանով ամբողջ աշխարհի դիմաց, որ կարա ամեն հարցում մեր ազգը համախմբի ու դառնա մի ուժ, մի բռունցք, դա գիտեք ինչ ուժ է, դա ամեն ազգին տված չի, դա մեր հոգեբանությունս է, դա մեր ներսից է, մեր գեներից է, այսինքն դա, որ մեր գենը չեն կարող, ինչը սպանեն, սպանեն մարդու ներսի գենը չեն կարող սպանել, դա միևնույնն է արթնանում է, իսկ այդ արթնացումը արեց Նիկոլ Փաշինյանը, ինքը կայծը տվեց ուղղակի, բայց մեր ժողովրդի հետ գենը արթնացավ, զարթնեց ու նրանք ամբողջ իրենց ուժով տրամադրվեցին դրա, որ ուղղեն երկիրը, որ գնան երկրի այն կողմը, որտեղ որ ճշմարտությունն է, որտեղ իրականությունն է, որտեղ պաշտպանվածությունն է, և շատ մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր Հայաստանի երիտասարդներին և այստեղի երիտասարդներին։ Այստեղի երիտասարդները մի քիչ
պասիվ են, ասեմ ձեզ, մենք էլ ունենք երեխաներ, գիտենք ինչ է դա, կոմպյուտեր, խաղեր եւ այլն, բայց տեսանք թե ինչ ձեւի միացան երիտասարդներ եւ ինչ շարժում արեցին ստեղ, եւ ստեղ եւ այնտեղ։ Հենց դա էր փոփոխությունը, որ չկարողացան դեմ առնել, որտեւ երիտասարդությունը այնպես ուժով գնաց, նրանց ուղեղի մեջ մնալու էր դա, չէին կարող նրանց ճնշեին, չէին կարող նրանց զսպեին, որտեւ նրանք երիտասարդ ուղեղներն են, մոդեռն։ Արմեն ջան, ես անգամ այնպես վերելք եմ տեսնում, որ ես երեք մենք ասենք հաղթական, այսպես ասած վերջին մեծ ցույց արեցինք, այսօր արդեն երիտասարդները զանգ են տալիս, ասում են Արմեն ջան, պարոն Բարսեյան, էլ չենք անելու, ախր ուզում ենք, արդեն հավեսին ենք էլ, ինչու հենց քո ասած այդ կոմպյուտեր կամ 7-11-ների մոտ հավաքվում էին, չգիտեին ինչ անել, այսօր զարթոնք կա, միաստություն կա, շփվում են իրար այդ հետաքրությունը առաջացել, հասկանում ես, չէ, գործողություն են, իրանք իրան զգում են, որ իրանք գործողության մեջ են, իրանք այս ցերունդին ինչ որ Հայաստանի համար ինչ որ բան են անում, այս զարթոնքն է իրանց մեջ, սա է գլխավորը, իսկապես վերապսնում դու զարթոնքը, այո, մենք միշտ խոսել ենք ազգային վերածննդի զարթունքի անհրաժեշտության մասին, միասնության գաղափարը միշտ ճշտել ենք, չէ՞, որ նույնիսկ կա, չէ՞, ով հայ ժողովուրդ կո ուժը կո միասնության մեջ է, բայց մենք զգացինք դա, թե դա ինչ հզոր ուժ կարող է լինել, դե մենք շուտ ենք զգացել, այսօրվա երիտասարդներն են նոր զգացել, դիտելով Հայաստանում ինչ է կատարվում, ոչ միայն դա, այլ նաև հենց այստեղ, այսինքն այն բսկտված, որ տարիներ շարունակ իշխանությունները փորձել են պառակտել, այսպես իրանց ցանցերի միջոցով բսկտել հասարակությունը եւ այլն, հիմա մենք զգացինք, որ միասնությունը եղավ եւ այդ միասնությունը մեծ ներուժ է, որը չի կարելի այսօր փոշիացնել, փորձելու են դա անել, մենք պետք է փոքր երեխայի նման փայփայենք, պահենք եւ ճիշտ ուղղությամբ տանենք, եւ մի բան ավելացնեմ, եւ ուղղորդենք մեր իշխան մեր համայնքի եւ նաեւ Հայաստանի հանրապետության, այսօր մի հատ մի քանի զանգ ստացա երիտասարդներից, ասացին պարոն Վարսեյան, շնորհավոր եմ, ասում ինչո՞ւ, ասում եմ շնորհավորեցինք, բան, ասում եմ գիտեք այն պետիշնը բանը որ գրեցինք, ասում եմ տեղ ասավ, ես արդեն գիտեմ ինչի մասին է խոսքը, ասում եմ ուզում եմ հասկանամ ինչի մասին է խոսքը, ասում եմ լսել եք FBI-ը գնացել է Հայաստան, ասում եմ ու առաջինը Սաշիկին, ասում եմ Սերժի աղբորը Սաշիկին կարճերա պատասխան, ասում եմ ջայլն է ասում, որ գիտեմ այդ տեղ ասավ, այսինքն առածը տեզա արդեն արդյունքն են իրանք այդ բանը զգում, ու սա իրանց ոգեշնչում է, ասում եմ էլ չենք անում միտինգ, ասեմ կլինի, այսինքն մենք այսօր պետքա այն պոտենցիալը, այն ուժը, այն համախմբվածությունը, որ ստեղծվել այստեղ այս համայնքում, չկորցնենք դա, չփոշիացնենք այս վերելքի վրա, մենք ինչ-որ մի բան, որը ժողովուրդը սպասելիք ունի, որովհետև երեք ճիշտ է ժամի 9-ին հանրահավաքը վերջացավ, բայց ժողովուրդը չէր գնում, եւ բոլորը նույն հարցն էին տալիս, ասում էին Արտուր ջան, Արմեն ջան, այս համախմբվածությունը զարգացրեք, միտեղ տարեք, հասցրեք, որ այս համայնքը դառնա իրոք համայն, որտեղ ժողովրդից մենք վերածվեցինք արդեն ազգի, ազգայնական հարցեր կարանք լուծենք, որը միտված կլինի Հայաստանին, ի շահ Հայաստանի, սրա մասին է, եւ ուզում եմ այսօր դրա մասին մենք զրուցենք, ճիշտ է, զանգեր ունենք, սիրելի հեռուստադիտողներ, մենք կանրադառնանք ձեր զանգերին, բայց հիմա գաղափարը երևի Արմենը միջև շնորհակալություն, հա, շնորհակալություն եմ տասա, իվանսնեք, ուրեմն ուզում եմ մի քանի շնորհակալություններ հայտնենք, որովհետեւ այդ խառը ժամանակներ այդպես չհայտնվեց, չհայտնեցինք այդպես մարդկանց, ուզում եմ հայտնել մի քանի շնորհակալություն, միջև հայտնելը մի բան ասեմ, ամեն անգամ երբ որ փորձում ենք շնորհակալություն ասել հենց հանրահավաքների ժամանակ, հետո ինձ չէին երում, գիտեք ինչի, որտեղ այնքան մարդիկ կային, վախենում էին, որ մեկին բաց կթողենք, եւ ամեն անգամ, երբ որ ասում ենք շնորհակալություն, վերջում ասում են, որ ոչ միայն մեկին, այլ շատ-շատ, որտեղ այն երևացող կարող են լինել մի քանիսը, բայց իրականում շատ-շատ մարդիկ եւ բոլորը, նաեւ իրենց մասնակցությամբ։ Ես ամեն առաջինը ուզում եմ խոսեմ մի քանի խոսքով AMG-ի մասին, որը որ այս շարժման, ինչ ոնց ասեմ, միայն այս շարժման չէ, մեր հայրենիքի ամեն հոգսով ապրող ընկերությունա TVIS AMG-ը, ես ասում դա ամենայն ազնվությամ, որովհետև ես ճանաչում եմ, ինչ մտել եմ Միացյալ Նահանգներ, ես ճանաչում ես հեռուստատեսությանը որպես միջանկյալ, որպես ճիշտ ներկայացնող, որպես անկուսակցական, հա, չէ, ամեն ինչը ներկայացնում է ճիշտ, եւ ես չեմ լսել, որ որևէ մեկը գա ասի, ուզում եմ ծրագիր ունեմ, ասի, չէ, դու չես կարա, պիտի մեր ձևով շարժվես, չէ, չկա այդպիսի բան, լրատվություն ունես, կարող ես հաղորդել, նորություն ունես, կարող ես ասել, ոչ մի անգամ թեման չեն նայում իրանք, թե ինչ ես դու հաղորդելու, շատ եմ հավանում ես դա, եւ ուզում եմ Էդվարդին անձամբ շնորհակալություն, Էդվարդը համայնքի ընկերն է, եւ մեր ազգի
ամենակարկառուն մտածողներից է դեպի լավը Էդվարդը, անում ամեն ինչ դեպի լավ։ Մենք էլ միանում ենք այդ շնորհակալությանը։ Շնորհակալությունը ուզում եմ հայտնել Էդվարդին, AMG-ին։ Ուզում եմ շատ մեծ շնորհակալություն հայտնել մեր Կարինեին։ Կարինե Կեպենյան։ Մեր նյուզենը հաղորդում չուզեցավ, ճիշտ ասած ես Կարինեին, այո, աշխատանքի պատճառով ասաց ես ավելի գործարեմ, դուք խոսեք, լավ դուս գա ամեն ինչը, դուք խոսեք, չուզեցավ, համեստություն արեց։ Կարինեն շատ չի սիրում Երևան, բայց ուզում Կարինե ջան, ասենք ես, որ դու անում ես ամենալավ բանը, որ դու ես AMG-ի հիմնադիրներից մեկն ես համարվում Էդվարդի հետ, Էդվարդի աջ ձեռն է համարվում, մեր ազգի աջ ձեռն է համարվում Կարինեն, ասեմ ձեզ, եւ մասնակցել է մեր ցույցերին, եւ նկարել է, եւ ուղի եթերա բաստով, բայց չի ուզում Երևան էկրանի առաջ չգիտեմ ինչ, մենակ նյուզ ա ուզում, ուզում ա սիմվոլ է լինի իսկ կարծիքով, ուզում ա մենակ նյուզի մեջ Երևան։ Կարինեն ջան, շնորհակալ եմ, ուրեմն Արմեն Բարսեղյան, ընկեր, հարազատ մարդ, ինչ ասեմ, ազգի ազգի կարկառուն դեմ պայքարող, ես ամեն ինչ գիտեմ, մեր Արմենը պայքարել է եւ ճշտության համար, եւ մաքրության համար, եւ ազնվության համար, միշտ պայքարել Արմեն, Արմեն ջան, անչափ շնորհակալ եմ քեզանից, շատ շնորհակալ եմ, որ ես այսօր կարողանում նստեմ քո կողքին եւ կարողանում ասեմ Արմենը ինձ ընկեր է։ Ասեն, ասում, երբ որ մեկին մեդալ են տալիս, ասում է, ծառայում եմ հայրենիքիս։ Մեր Արթուր Սահակյանը, ես վերջերս եմ ծանոթացել մեր Արթուրի հետ, Արթուր ջան, նորից ձերքդ եմ սրխում ինչու համար, որովհետև դու լավ աշխատանք ես անում, դու անում ես նա, ինչ է, որ հային արժանի է, ասեմ։ Ես անում եմ այն, ինչ պետք է անի յուրաքանչյուր հայ։ Դե, դա այդպես է, բայց եւ այդպես էլ չի լինում, բայց դու այն մարդ ես, որ դու նորից պայքարում ես մեր երկրի համար, դու պայքարում ես քու ծրագրով եւ քու հոգով, ծրագիրը մի կողմ որդորեն, դու քու հոգով ես պայքարում դրա համար։ Ես դա եմ զգացել, որ դու ինչ անում ես, անում ես քուներսից, դու չես անում դա ձևական։ Դես դա ամենամեծ բանն է մարդու գնահատական, որ մարդը հոգով անում, ներսից անում։ Ամեն ինչի մեջ հոգի պիտի դնես, որ ինքը շունչ առնի։ Իսկ դու դա անում ես, շատ շնորհակալ եմ քեզանից ամեն ինչի համար։ Չգիտեմ որևէ մեկը հայտնելա թե չէ, բայց ես խոնարհվում եմ ձեր բոլորի առաջ։ Մյուս մեր պայքարողը մեր Սաքոնը Արաբոյի, ուրեմն Արաբոյի Սաքոն հանդիսանման Միացյալ Նահանգներում հասարակական կազմակերպության, Արաբոյի հասարակական կազմակերպության նախագահ, բարեգործական, բարեգործական, ուրեմն Սարգիս Թադևոսյան առաջի օրվանից կանգնած է այս շարժման կողքը, եւ ամեն ինչ նկատում է, ասեմ ձեզ, որովհետեւ մենք կարող ենք բաները լինի չնկատենք, բայց ինքը նկատելով զգուշացնում է, խորհուրդ է տալիս, դես դա շատ մեծ աշխատանք է, որտեղ այդ բանին կարողան մենք զբաղված լինենք որևէ մի բանով, չնկատենք դա, բայց ինքը նկատում է դա այդ ամեն ինչը։ Ուզում շատ մեծ շնորհակալություն հայտնեմ մեր Սարգիսին, ուզում շատ մեծ շնորհակալություն հայտնեմ նրա զավակին Զորայրին, որ նորից առաջորդանից երիտասարդների հետ պայքարելով դուրս եկավ այդ երթերը, Սահակ Միքայելյանը, որը կատարեց ահավոր հզոր մի աշխատանք ժողովուրդ, ամբողջ գլենդելը արդեն Սահակին գիտի, ասում են, որ Սահակը, ասում են, միկրոֆոնով տղեն, Սահակ ջան, այնպես որ դու բոլորին հասցրեցիր այդ լավ լուրը, այդ հավաքների լուրը, որ հազարավոր մարդիկ եկան այսօր մասնակցեցին, դա գիտեք ինչ մեզ բան, այդքան ժողովուրդ գան եւ հավաքվեն մի մարդու, մի մտքի շուրջ, ահավոր դժվար բան է դա, տես ինչ կատարվեց, տասնյակ հազարավոր մարդիկ հավաքվեցին մի մտքի շուրջ, որը դա եթե գումարս ասես, ամեն ինչ, եթե ամեն ինչ ասես գումարով, չես կարա այդ դանես, դա լրիվ այդ հոգու կայսեր, հոգու ազատություններ մարդու։ Ուզում եմ Տիգրան Մահուլյանին շնորհակալություն հայտեմ, առաջորդանից կազմակերպչական գործերի մեջ արել ամեն ինչ, շատ շնորհակալ եմ իրենից։ Ուզում եմ մեր Քրիստիկին ասեմ, մեր Քրիստիկը մեր ծաղիկը, շաշմա ծաղիկը, մեր Քրիստիկի խոսքը շատ արագ, ասեմ ձեզ, կայծակնային արագությամբ հասնում է ժողովրդին։ Շնորհակալ եմ Քրիստիկ ջան քեզանից, դու էլ մեծ աշխատանք ես անում, դու էլ քու շրջապատում, դու էլ քու բարեկամների մեջ ապրես, դու էլ շատ ապրես, հանի մեգաֆոնը։ Ուզում եմ Գևորգ Կարագուլյանին ասեմ շնորհակալություն։ Այդ տղան ամենահամեստ մասնակիցն է։ Համեստ իր համար կանգնած
բայց անուման նա ամենահամեստ եւ ամենապարտաճանը։ Այո, այո։ Շատ շնորհակալ ենք Գևորգ ջան քեզանից։ Եվ պահանջով։ Այստեղ։ Ուրեմն գիտեք Գևորգ հենց մղեց այդ գործունեությանը, պետք է բոլորին ասենք։ Ես ասում եմ, ես իմ հաղորդումները անեմ, դու գնացեք միտինգ արեք, ասեց հիմա դու մեր հետ ես թե չէ։ Դու ինձ մղեց, ուտակես բերեց հայրենիքը, այո, ինձ էստեղից տարավ բան, գլենդելի քաղաքապետարանին դիմաց։ Շնորհակալ ենք Գևորգ ջան, իսկապես դու արժան ես։ Ուրեմն ուզում Երևան ստուդիան շնորհակալություն հայտնել Հարութին։ Մեր Հարութին, մեր Հարութը անձնավորություն, հայասեր անձնավորություն, պայքարողան իր ամբողջ վիդեոներով բերում էր, տրամադրում էր, ինքն էլ մասնակցում էր, ինքն էլ անում էր ամեն ինչ։ Հարութ ջան, շնորհակալ ենք քեզանից, անչափ շնորհակալություն, անշահ խնդիր անում էր Հարութը։ Ուզում եմ շատ մեծ շնորհակալություն հայտնել գլենդելի քաղաքապետարանին, մեր Զարեսինանյանին, մեր քաղաքապետին, մեր քաղաքապետարանի անդամներին, մեր քաղաքապետարանի մենեջերին, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր աշխատողներին, ոստիկանությանը, ոստիկանությանը, որտեղ համբերատար տարան մեր ամեն ինչը, դու գիտեք, մեզանից հետո ինչ է կատարվում այնտեղ, այնտեղ պիտի հավաքվի, պիտի մաքրվի, ահա որ բանը կատարվում, ու մի անգամ չէ, մենք այսօր ես, Սարգիսը եւ Արմենը գնացինք ոստիկանություն եւ հատուկ շնորհակալություն ասեցինք իրենց, իրենց ծառայությանը։ Շատ ապրեք, ես ուտելով պատիվ տվեցինք, պատիվ տվեց, չէ, կարևոր չի, ուղղակի զարմացած էին, որ հայ համայնքը կարող է այսպես չեն տեսել, որ 120 հոգու ուտելիք կարա հասցնի շնորհակալություն հայտնելու եւ արժան են իրանք, ինչու իրոք ոստիկանը մեր հետ այստեղ։ Մերնա, ոստիկանը մերնա։ Եվ տեղտեր իրանց շնորհակալություն այդ բանը, որտեվ իրոք այն գործը, որ իրանք արեցին գլենդելում, երբեք տես բան չի եղել, որ համապատրաստի փողոցներ փակվի։ Մանավանդ երեկվա միտինգը պերմիտ չկար, որ մենք փողոց չենք փակել, ներսն ենք անում, բայց իրանք մեր խաթր փակեցին Բրոդվեյից մինչև Վիլսոն փողոցը փակեցին, որ այդ բազմությունը հանգիստ փողոցը կարողնա անցնի եւ գնա տները։ Այո, ոչ շնորհակալություն չասես այդ մարդկանց։ Զագովլա, շարունակի արդեն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Alkaline Water ընկերությանը, ջրով ապահովեց, ուզում եմ հայտնել շնորհակալություն Art Baker-ին, խմորեղենը, Papillon Baker-ին, ինչ խմորեղեններ էի սարքել, տեսակ ժողովրդի մտելիք, եւ այլն։ Այո, ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել, ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ բոլոր մարդկանց, ովքեր ներկա էին, Արտուր ջան, ովքեր այդպես մի մարդու պես կատարում էին ամեն ինչը, մի մարդու պես, ոնց որ այնտեղ Նիկոլներ կազմակերպում, այստեղ նույն ձևի կազմակերպված ձևի, ինչ ասում եմ, ամենագլխավոր շնորհակալությունը ժողովրդին, երկիշներին, եկան երկիշները, ես տամ Արամը եւ Ռոբերտը, որոնք է տեխնիկական սաունդը ապահովեցին, Արամը եւ Ռոբերտը շատ, բայց մեր երկիշները շնորհակալ ենք իրանց, եկան ներող տոլինեն, բոլորը չկարողացան, ներողություն են խնդրում դրա համար, ժամանակի սուղության պատճառով էր դա, որ մենք մտածում ենք մի մեծ համեր կազմակերպենք, դեռ մտածում ենք, որ բոլորը ուզենան երկել, կարողանան երկել, ասենք 5 ժամ տևողությամբ, այդի արդեն ժամ չեն դնի, 5 ժամ կանենք Վերդուկո պարկը, ում ասենք առավոտյանը այդ մասին կասենք, բայց քննարկում ենք։ Ես քիչ առաջ մի բան ասեմ Արմեն ջան, այս բոլոր շնորհակալությունների մեջ թողին ժողովրդներն իմ հերոստատիտոյ, մեր իմ ազգ իմ ժողովուրդը, երևի այս շնորհակալությունները անտեղի է, թե ինձնից սկսած բոլորին, որովհետև բոլորս կարտարել ենք մեր պարտականությունը, մեր պարտքը, մեր հայրենիքի հանդեպ։ Ճիշտ է դա։ Երևի ինչ որ միտեղ այս շնորհակալությունները անտեղի է, բայց ամեն դեպքում մենք պետք է շնորհակալություն հայտնենք այն մարդկանց, ովքեր մեր կողքը կանգնեն։ Վերջացավ, դա գնահատումն է, շնորհակալություն չես ասում։ Երկու կողմն է, դա ուղղակի գնահատումն է մարդու։ Ամեն մարդ կատարել է իր պարտքը։ Մի շատ կարևոր հանգամանք կա, գիտեք, ցանկացած ձեռնարկի մեջ լինում են ինչ-որ թերություններ եւ այլ եւ այլն, բայց իհարկե թերությունը իմ մասին չեմ ուզում խոսել։ Բայց մենք ինչ ենք փորձել անել, քանի որ մենք անկուսակցական ենք, որևէ կուսակցական, չգիտեմ, կորոնատան, որևէ, մենք լրագրողներ ենք եւ մեր շուրջ եղած մարդիկ փորձեցինք համախմբել ամբողջ համայնքը, անկախ կուսակցական, քաղաքական, կորոնական, չգիտեմ, լիբերալ եւ այլ պատկանելություններից փորձեցինք համախմբել եւ դա ստացվեց, եւ դա ստացվեց անկախ նրանից, այնտեղ իրար կողքի էին Դաշնակցականը, Հնչակյանը, Ռամկավարը, ՀՀՇ-ն, Սասնածռերը, Վերածնունդը եւ այլն։ Հիմա եւ դա ստացվեց, հիմա դա մեծ արժեք է, շատ մեծ արժեք է, որ պետք է պարզապես փայփայել ու եւ շարունակել այդ ոգով, եւ որպեսզի առաջիկայում չկարողանան ոչ ոք պարակտել համայնքը, որովհետեւ էներգիան մեծ, Արդո ջան, խոսակցություններ ենք արդեն լսում, որ ինչ որ
միմի դոլար են ուզում հավաքել, դրանք թող դրանց թող չխափնվեն ժողովուրդը, ուղղակի թող լսեն Արտուրի ծրագիրը, Արմենի ծրագիրը, Կարինեի նյուզի ժամանակ լսեն նորությունները, եթե որևէ մի բան լինի կհաղորդեք նորից, որ ժողովուրդը չօգտվեն։ Երեկ ես մի բան արձանագրեցի, որ ամբողջ ժողովուրդը հայտնում էր, որ բացի AMG-ից ոչ մի կայան չեն դիտում։ Մի բան մոռացանք, Հարութին ժողովուրդ, մեր գյումրեցի Հարութ, Հարութին ես շեշտեցի, Հարութը իր ամբողջ երիտասարդները ոչ Հարութին շեշտել եմ ես, Հարութը գյումրեցի, մինչև դու բանալի մի հատ վերցնենք, ամբողջ բոլոր գծերը վառվում են, մի հատ երուսադիտողին Հարութի համար մի քանի խոսք ասել եմ ես, Հարութ Պետրոսյանը ամբողջ ավտոերթը կազմակերպող, ամբողջ երիտասարդների կազմակերպող, ես ասեցի Քրիստինեի միասին, շատ շնորհակալ եմ Քրիստինեի միասին, Հարութ ջան, քեզ նորից երկրորդ անգամ եմ շնորհակալություն արտում, քեզի կարան 10 անգամ շնորհակալություն արտենք, որտեվ շատ մեծ աշխատանք արես, ես ինչա կատարել, մի քանի սերունդ միացան ես ավելացել, ինֆորմացիոն աջակցության, նաև տեխնիկական, ֆինանսական, Armenian BD Kaikage, որը ունի բազմաթիվ հաճախորդներ, ներողություն, այսինքն այցելուներ, ոչ թե աջակցողներ, շատ մեծ օգուտ տվեց, ես ուզում եմ հատուկ շնորհակալություն ասել իրեն, մի հատ զանգ վերցնենք, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես շնորհավորում եմ բոլորին։ Բոլորիս։ Այո, բոլորիս շնորհավորում եմ, ու շատ մեծ գործ արեցիք Սիկիտ Լենդելում, բայց ուզում եի ասել եւ հանկարծ ձեզ հյուրին, դրանք անունները, որ դուք կարդացիք, շնորհակալություն հայտնեցիք։ Այո։ Ուզում եմ ձեր կարծիքը հայտնել։ Վերջում մեր շատ հանգարժան Հարութ Համբողջյանին հետև արեցին, հենց այդ ձերկարթացած անուններով մարդիկ կազմակերպեցին մեկ վարճանում իրանց առանց ջուրը կարծեմ վերջացավ, իրանք էլ չարչարվեցին, բայց ճիշտ բան չարեցին, Հարութ Համբողջյանին հետև արեցին։ Եվ պատասխանեք ձեր հարցին, հարցը տվել եք, պատասխանենք ձեզ։ Այստեղ թերումացությունը միայն այն բանի մեջ էր, որ ցուցակը գրված էր Հարութ Համբողջյանը բարձր համարների տակ, եւ առանց հերթի, այսպես ասած արտահերթ, Հարութ Համբողջյանը մտավ եթերի, եւ գիտեք, երիտասարդները իրանց վերաբերմունքը ցուցաբերեցին, իրենց գաղափարների համաձայն, ինչ որ, չգիտեմ, ես օրինակ այս հարցը չէի արծայծի, Հարութ Համբողջյանը մնում է կրկին մեր համայնքի լավագույն, ասենք, ամակ ունեցող երգիչներից, մարդ, որը առաջինն է այստեղ հայկական երաժշտությունը եւ այլն զարգացրել, ես չեզ ուր այդ հարցի շուրջը քննարկում գնալ, ասենք այդ հարցից, մենք այդ հարցերը Հարութի հետ կլուծենք հաջորդ մեր համերգներին, մեր Հարութն է, Հարութը կմասնակցի մեր համերգներին, եկեք այդ հարցը այսօր չարցայցենք, այդ թեման փոխելու համար մեկ ուրիշ զանգ վերցնենք եւ խնդրենք այս թեման չշոշափեք, եւ մի բան եմ խնդրում բոլոր հեռուստադիտողներից, երբ որ միանում եք եթերին, բացի մեզանից ոչ մեկ չի վերցնում, մի անգամուց անջատեք ձեր TV-ին կամ ձայնը իջացրեք, որ ժամանակ չկորցնեն, գնացինք, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Հալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հալո, բարև ձեզ։ Ձայնը իջացրեք, ձայնը։ Լսում ենք ձեզ։ Ողջունում եմ ձեր հաղորդումը։ Այո։ Կներեք, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ։ Բարի երեկո ձեզ։ Մեր ամբողջ ազգի աչքը լույս լինի։ Բոլորիս, այո։ Այո։ Արմեն ջան, քեզ եմ դիմում, որպես անձնապես ծանոթ, ես մի խնդրանք ունեմ, ինչպես Նիկոլ Փաշինյանը չիմ հիշում, որ առիթով ասեց, ազատ, ասում են եւ մեր ժողովուրդը, ազատ, անկախ եւ արդար Հայաստան, ես խնդրում եմ, միշտ երջանիկը ավելացնեք արդեն։ Եղավ, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։ Ես լավ եմ, ուրեմն միշտ մի զանգերը վերցնենք, մենք խոսանք բուն նպատակը, Արմեն ջան, ինչ ենք մենք այսօր ուզում առաջարկել մեր համայնքին, խնդրում եմ ներկայացնել։ Ուրեմն մենք ճիշտ է հաղթեցինք, սա այս հաղթանակը սկիզբն է, առաջի էտապն է սա, այո, մենք ունենք շատ գործ անելու, շատ, սա ոնց որ 50%-ն է,
մենք այն 50%-ը պիտի ինչ անենք, պիտի մենք հոգեպես, ֆիզիկապես նորից տրամադրվենք, դառնանք մի բռունց եւ օգնենք Հայաստանին, որտեղ Հայաստանը ահա որ վիճակով լրիվ զրոյացած վիճակով տվել են Նիկոլ Փաշինյանը, ասեմ ես, զրո, զրոյական վիճակ։ Այո, պարտերիտ, հայտնվեց, որ Արեն Կարապետյանը ֆինանսների փոխնախարարը 1 միլիարդ դրամ վերցրել եւ Հայդարը արտասանում։ Հիմա ասենք 18-20 տվի բանն է կրկնվում։ Օգնություն, օգնության համար արդեն կորոշվի, թե ինչ ձևով կարող են օգտակար լինել։ Մի հատ շատ հետաքրքիր հարկավորա սխեմա որոշել, մտածել, հա։ Այո, ծրագիր, եւ այդ ծրագրով շարժվել, որպիսի կարողանանք նորից օգտակար լինել, որովհետեւ եթե չօգնեցինք, մեր հաղթանակը չի կարա լինի։ Հաղթանակ չի լինելու։ Կլինի ուղղակի ձևական ուրախացած։ Դամը պիտի անպայման մենք ամենք Նիկոլի կողքին նորից պիտի ասենք մեր այս բազմահազարանոց ժողովուրդը սփյուռքի, նորից քու հետ է Նիկոլ։ Եվ օգնելու եւ սատարելու է։ Պիտի դա արդեն որոշենք եւ արդեն մեր ժողովրդին կներկայացնենք այդ ամբողջ ծրագիրը։ Ես ուղղակի մի բան կանամ, ասեմ, որ ունեմ, ես էլ ընկերներ ունեմ իմ բնակարան ոչ հայ ընկերներ, որ սանից 10 տարի առաջ ինձ առաջարկում էին, որ ներդրումներ արեմ, մեծ ներդրումներ, որոնք Ստիվեն Ստիգլի մենեջերնա, որը որը հետ հանդիպեցի, հա, որը դու հանդիպել ես, որը եկա մեր սեղանին, մեր հետ հաց էր ուտում, այ տենց ես ունեմ այդտենց հարաբերություններ ես ունեմ իրանց հետ, որ իրանց հետ կարանք նստենք, հաց ուտենք եւ կարանք նստենք, ամեն ինչ խոսենք, գնում 10000 կամ 100000 դոլար։ Շատ մարդիկ ինձ առաջարկություններ էին անում, բայց ես չէի կարողանում իրենց ասել, որ կարող ենք, ասում էին՝ լսպասեք, ու չէի ուզում իր երկրին գցեի, ես չէի ուզում ցածրացնել իր երկրին, ասում էին՝ լսպասեք, դեր սպասեք, ժամանակը չի։ Բայց հիմա ես տեսնելով, որ ինչ է կատարվում մոտակա առաջիկայում, արդեն իրենց կասեմ, որ հիմա ժամանակն անելու եւ մեր հերոստատեղները եւ մեր հայ ազգին խնդրում եմ, ովքեր որ ունեն մտերիմներ, ովքեր ուզում են ներդրում անել, թող սпасեն որոշ ժամանակ, թող իրանք համոզվեն, տեսնեն, որ ամեն ինչը ճիշտ է կատարվում, ամեն ինչը շիտակ է կատարվում, նոր թող ներդրումներ անեն։ Արդեն Նիկոլ Փաշինյան իր առաջի քայլը արեց, գիտեք ինչ արեց, կարգադրեց, որ ինչ ապրանքներ կա մաքսատներում, ինչը որ մնացելա չեն մաքսազերծե, մաքսազերծե կարակ ձևով եւ բաստողը ցանկացած ոք կարող է բերել ցանկացած ապրանք։ Դա նշանակում է, որ ցանկացած մարդ կարող է բերի ցանկացած ապրանք Հայաստան։ Առաջ իրա լավ քայլ արեց ինքը։ Ժողովուրդ ջան, ամենակարևոր քայլ արեց FP-ն։ 50-50-ը, որը կար Սաշիկի կողմից, վերացավ։ Արդեն նստել են Սաշիկի վրա, ժողովուրդ։ 50-50-ը վերացել է։ Արխային ներդրում արեք։ Ամենակարևորը, ամենաուրախալին։ Եվ մի բան եմ ուզում մեր ստեղի բիզնեսմեներին խնդրեմ, այստեղի ծրագրերն ունեն օգնության կարիք, որպեսզի դե անում եք դուք հիշեցրեք այլեք, ձեր ընտանիքներից կտրվել եք, թող ձեր հաղորդումներին գովազներ տան, թող AMG-ին գովազներ տան, AMG-ին գովազներ թող տան, եթե որևէ մեկը մի առաջարկություն ունի, թող զանգարի AMG-ի, գա առաջարկությունը ասի իրա, եթե որ հետաքրքիր բան ունի մեր երկրին, որը կօգնի, որը օգուտ կտա մեզ, մեր երկրին, թող գան առաջարկեն, կտենք, կարողոսը պետք է լինի, մենք հզոր ենք միասին, ոնց որ հավաքում ենք միասին, դառնում ենք մի բռունց, մի ուժի, մի խոսքի համար, այտենց դառնանք օգնող մեր Հայաստանին։ Ի դեպ այդ գաղափարի մասն էլ երևի մի քիչ ասենք, մենք զրուցում ենք այսօր եւ երեք, կա այդպիսի գաղափար, այդ ազգային trademark, հա, այսպես stamp ստեղծել, այսինքն որակի չափանիշ հանդեսացող, այսինքն հայկական բիզնեսները, որոնք որ background check անցած, այսինքն մաքուր կենսագրություն ունեն, որակ ունեն եւ նաեւ պատրաստ են օգնել համայնքին եւ հայրենիքին, օրգանիկ, օրգանիկ, մերոնք, մենք շուտով մի քիչ առաջ ենք ընկնում ասելով մեր հայրենակիցներին, բայց շատ լավ գաղափար է, քննարկում ենք եւ բոլոր գործարաններին շուտով կհրավիրենք միտեղ, որտեղ կքննարկենք ընդհանուր գաղափար եւ իրականացման մեխանիզմները, մենք պետք է այդ ամեն ինչը օգտագործենք հիշավ մեր համայնքի հզորացնենք համայնքը, որը կկարողանա օգնել Հայաստանը, ճիշտ է, շատ խելացի միտք, սա միջանկյալ է, բայց համայնքը ոչինչ չի կարողանալ հայրենիքին օգնելու համար։ Հիմա այն ծրագիրը, կմախքը, նախագիծը, որը պատրաստել են, կարող ենք խնդրում եմ ներկայացնես, արդեն անունը կա, արդեն անունը կա, դերես Արմեն ջան, ինչ ենք որոշում, եկեք այսօր մեր այս ուրախությունը շարունակենք, հետո ծրագրերի մասին հետագա մի օր հետագայում, որտեղ սա հիմի սենց
շատ էժան ձևի կամ շատ մի քանի ռոպեում չեն կարա ներկայացնենք, կստացվի սխալ։ Եկեք այսօր շարունակենք մեր ծրագիրը, ոնց որ գնացել ենք, այդ մնացած ծրագրերի մասին շարունակենք մյուս հաջորդ ծրագրերի մասին։ Դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Հելո։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Հալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորի ձեր կատարած աշխատանքի համար և ուզում եմ շնորհավորեմ բոլորի տարած հաղթանակի համար։ Շնորհակալություն։ Ապրեք, շնորհակալ եմ։ Ուզում եմ նաև նշեմ, որ ես Նիկոլի համակուրսեցին եմ եղել և մեծ հպարտությամբ եմ դա ասում և մեր ողջ կուրսը իր կողքին է կանգնած և շատ շնորհակալ կլինեմ ձեր այդ ծրագրի համար, որ հետո հայտնենք և մենք էլ մեր մասնակցությունը ունենանք։ Շնորհակալ եմ բոլորիցդ։ Շնորհակալություն։ Այո, իրոք մենք ակնկալում ենք բոլորի մասնակցությունը այն ազգանվեր ծրագրերին, որոնք կլինեն ի նպաստ Հայաստանի։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Այո։ Այո։ Լսում ենք ձեզ։ Այո։ Այո, այո, լսում ենք։ Ես կարող եմ։ Այո, այո, մենք ձեզ լսում ենք։ Բարսեղյանի հետ։ Այո, մենք ձեզ լսում ենք։ Բարև ձեզ, պարոն Բարսեղյան։ Բարև ձեզ։ Հրավորում եմ բոլորի հաղթանակը։ Եվ ուզում եմ մի արտադրական առաջարկ անել ձեզ։ Սիրով լսում ենք։ Հայաստանին հարցնենք, որ որոշ երեք ճյուղ ընդամենը Շերամի շերամապահության զարգացումը, այդ անասունները, որ մորցում են, բուրսը կա ոչխարների և ես տեղյակ եմ բավականի մեծ քանակությամբ բուրդ կա, Երևանում կար Կավոլնի Սուկոննի կոմբինատ, այո, ճիշտ եք, որ սովետական միությանը բավարարում էր ամբողջ կարշումների և հումքով, հումքով բանի, կտորեղենի համար այդ հումքը կա ներսից չենք բերելու, այդ ճյուղը զարգացնենք և այդ անասունների մորթի վրա զարգանում է կոշկակարությունը, որ թնդում էր Հայաստանի կոշիկները։ Ճիշտ եք, միանշանակ ճիշտ առաջարկ եք։ Այդ կխնդրեի, որ ձեր գործարարները, ես արդեն ճյուղերի ես չեմ կարա, 40 տարի ես աշխատել եմ, գիտեմ ինչ բանա, արդնաբերություն։ Հասկացանք, շատ լավ առաջարկը։ Թե չէ, փողը ոգնել, ստես անել են, անել դրանք ստի սպաներ են։ Ճիշտ եք, ինվեստ, ինվեստ, ինվեստ։ Հասկացանք ձեզ, հիմա կներեք, բացատրությունը տանք, մենք որ ասում ենք օգնել, մենք չենք ասում դրամա հավականենք, այն ինչ որ մինչև այս 15-20 տարին եղել է, որ մենք վելֆերի վրա ենք նստեցրել Հայաստանը, կոպիտ եմ ասում, կներեք, մենք հիմա խոսում ենք ներդրումային ծրագրերի մասին, այո, նորից փող, բայց ներդնել և ձեզ շահավետ լինի, և Հայաստանի շահավետ լինի, այստեղ արդեն խոսում ենք փող շահավետ հարաբերությունների մասին, մոռացեք, որ դոնեշն պետք անենք, խոսքը դրա մասին չի, մեր ժամանակը մոտենում է լավարտին, հա, կներեք, ժողովուրդ ջան, բոլոր գծերը վարում են, հասկանում եմ, այդ բոլոր առաջարկները ձեր վայրն այս հաղորդաշարը կլինի 4 րոպե ունենք, 4 րոպե ունենք, հա, ուղղակի այս հայտարարությունը մի քանի զանգեր կվերցնենք, բոլոր ձեր առաջարկությունները այս հաղորդաշարի տակ կոմենտներով կարող եք դնել, զանգահարել, մենք ականջալուր կլինենք բոլոր առաջարկներին, մասնակցությունը ձեր ակնկալում ենք բոլորի, սա համազգային, այսպես ասած, շարժում է գնում, զարթոնք է գնում և իրոք մենք պարտավոր ենք բոլորը զարթնել և կանգնել մեր հայրենիքի կողքը։ Եվ հայրենիքը սարքենք այնքան հզոր, որ սրանից հետո այսքան վաղտ ասում են Իսրայել կամ Սինգապուր, թող իրանք ասեն Հայաստան, թող իրանք ասեն Հայաստանի սովորեք, Հայաստանին նայեք և այլ, այո, արդեն ասում եմ։ Շատ հեշտ է մեր հայրենիքը դարձնել մեկ րոպեվա մեջ, շատ հեշտ ասել ձեզ, գիտեք ինչի, որտեղ մեր սփյուրք ունենք, մենք առաջին սփյուրք ունենք, հետո մեր քաղաքացիների
այդ համախմբվածությունը անելու ամեն ինչ, ասեմ ձեզ։ Ամենամեծ դա ոչ մի ազգ չունի այն համախ, տեսեք, հա ասում ենք 15 տարի բողոքում, հնդիրի մեջ է ժողովրդը անտարբիր, բայց մի անգամ կայացատարվեց ու բոլորը զարթնեցին։ Ապրիլի 2-ը վերցու քարոյա պատերազմը, թիմբիրի մեջ են, չէ՞։ Բայց ամբողջ ազգը կանգնեց։ Նույնը սա։ Ամեն ինչ դրես մի կողմ, ով ում հետ ունի, չունի, անկուսակցական ու բոլորը շարժվեցին դեպի պատահարություն ասած ազգերի։ Շատ կարևոր է, գիտեք, Հարութի մասին, բայց ամեն դեպքում եթե կարելի է մեկ կես րոպեով անդրադարձնեմ Հարութ Փամբուկչյանի։ Ես համաձայն եմ, որ պետք չէր դա անել, այսինքն ցանկացած ոք, ով գալիս է միանալու, պետք է դիմավորել եւ գրկաբաց դիմավորել։ Անկախ նրանից, թե նա ինչ դիրքում էր, որտեղ եթե մենք ուզում ենք միասնություն, լավ է ուշ քան երբեք, գիտեք, եթե գալիս է։ Նույնիսկ Շուշա Պետրոսյանին հիմա քննադատում են, քրվում են, չգիտեմ, սոցիալական ցանցերում։ Վաղը չէ մի սոր, եթե ինքը այսպես մեղքերի թողությամբ կգա եւ ասի կներեք, ես սխալ եի, պետք է ընդունել, որովհետև մեզ պետք է միասնություն եւ ոչ թե բաժանում։ Նիկոլը ճիշտ ասում, փակելու ենք հետեւի էջը։ Այո, հետեւի էջը փակված է եւ մենք մեր նոր էջից պիտի սկսենք եւ մեր միասնությունը կարող է այսպես հզոր։ Ոչ թե Հարութ Փամբուկչյանը ներողամիտ լինի։ Հա, իսկ Հարութ Փամբուկչյանը ուղղակի արժանացավ այն վերաբերմունքին, որը կար երիտասարդության մեջ, դրա համար պետք չի դժվարել։ Բայց հատուկ կազմակերպած ոչինչ չի ասում, մեր ազգի երկիշնանա։ Այո, նա այդպես էլ կմնա, ամեն ինչ կվերակառուցվի իր տեղը։ Երևի մի զանգել վերցնենք եւ եզրափակենք հաղորդաշարը, քանի որ մեզ 4 րոպե տվեցին, ուրեմն մի զանգի իրանք էլ ունենք։ Լսում ենք ձեզ։ Դուք եթե։ Բարև ձեզ։ Ուրեմն շնորհակալություն հայտնեցիք բոլորին, ես էլ եմ շնորհակալություն հայտնում ու դրա հետ միասին ուզում եմ խոսեմ մի մարդու մասին, որը ոչ մի անգամ չերևաց միտինգներում, բայց առավելի մեծ աշխատանք արեց։ Այսինքն չերևալու միտինգներում ամենաշատը նայեցին նրան ամերիկացիները։ Դա Արաք Կարապետյան, որը Fox News-ով 11-րդ ալիքով ամեն օր խոսում էր հայկական այս շարժման մասին։ Ես համամիտ եմ, այո։ Ես շատ շնորհակալ եմ նրանց։ Ընկերոջս աճուն, որը իսկականից շատ-շատ մեծ աշխատանք արել։ Մենք այստեղից եթերից կարող ենք ասել, բրավո Արաքսի, շնորհակալություն, ես սիրում եմ Արաքսայից, Արաքսյանը ճիշտ ասած, ես շատ շնորհակալ եմ ձեզանից, անչափ շնորհակալ եմ, որտեղ Արաքսյան իմ ընկերոջս աղջիկն է, Գագիկի աղջիկն է, մոտիկ ընկերոջս աղջիկն է։ Ուրեմն ընկերներ եք դուք։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, որ հիշեցիք Արաքսյան ջան, շատ շնորհակալ եմ ձեզ։ Այո, շնորհակալ եմ քեզանից, շնորհակալ եմ ցուցանողներից, որ այսպեսի շատ հայրենասեր աղջիկ ասեմ ձեզ, շատ հայրենասեր աղջիկ, շատ շնորհակալ եմ Արաքսյանից, շնորհակալ եմ ձեզանից։ Դեին Ժողովուրդ ջան, ուրեմն կրկին շնորհակալություն հայտնենք AMG-ին այս եթերաժամը մեզ տրամադրելու համար, որտեղ overtime գնացինք արդեն եւ միշտ պատրաստ է AMG-ի Հանզինես Էդվարդ Քալաջյանի, միշտ մեր կողքն է կանգնած, ժողովրդի կողքն է։ Հետևեք մեր հաղորդումներին, որը գիտեք Արտուր Սահակյանին ամեն օրվա է։ Բոլորից սիրում ենք, այսքանով ուզում ենք ավարտենք, միջև նոր հանդիպումներ, հետևեք մեր հաղորդաշարերին։ Մնաք բարով։